Չամայի է մեր բակը։ Չգիտեմ, ճիշտ արեցի, որ գալուս մասին նախապես իմաց չտվի Արեֆատին։ Քանի տարի է անցել, բայց ոչինչ չեմ մոռացել։ Մեր անհոգ խաղերը, միամիտ ու բարի Գևոյի հեքիաթները, սա էլ Լիզայի ծառը, էլ չենք հաշկշում, պոկոտում, խնամում են։ Եթե Արևատին պատմեմ, թե ինչպես հանդիպեցինք ռազմաճակատում ես և Սանթուրը, չի հավատա։ Մեր բակում ասես ոչինչ չի փոխվել, բայց ինչպես չի փոխվել, քանիսը չկան։ Բակը միայն այս տները չէ, բակը մենք ենք, մեր մանկությունը։ Լավ հասկացա, հա։ Լիզատը տայ ծառը։ Վերջ ես ծառը միոյին բերելու է։ Դե լավ վերջ տվեք։ Ար։ Ուրա! Լավ։ Աղջի Արևհատ, իմ ամանն էլ տար թողվեցնի, ես հիմա գալիս եմ։ Վերել, ջրհեղեղ, թե երկուսը միասին, մենակ թե մարդի գլխապատար փախչում են, մինչև հասնում են այս տեղերը։ Տեսնելով, որ բենը ճար ու ճամփա չկա, շրջում են, երեսներն անում հալածողների կողմը ու կգիվ են տալի, թե հալի բավը, երբ որ երեսը թշնամուն է սանում, թշնամուն մեղում է տեղում, հազան է, երբ աչքը աչքին է սանում, տեղում հարանում է։ Անցան տարիներ։ Այն օրերի երեխաներս մեծացանք, հասունացանք։ Ես էլ իմ մեծանալը կարծես զգացի Արեֆատի շնորհիվ, երբ արդեն չէի կարողանում անտարբեր անցնել նրա մոտով, նայել նրա դեմքին։ Դմ փոցը, բան ու գործ չունես։ Այ Լիզա, դրան ղրկի թող մի կիտանում նվագի։ Յա։ Համել փող կաշխատի։ Էդ ում տղին ես ուղարկում մի կիտան, հա։ Քու տղին ուղարկի մի կիտան էլի։ Խփի Աշոտ ջան, իմ տղեն ձերքին կակին ֆեշապ ունի, դուր գար է, դու քեզ տես։ Էլի սկսեց ինձ զահլատանել։ Էս հայաթում մենք հանգիստ չպետք է ապրենք, հա։ Դու գործ չունես, արի։ Կծած։ Արկես։ Աստղիկ, լուսաբեր, մամա եկավ։
Ճիշտ։ Աստղիկ, լուսապիկ, շուտ, եկեք, գնացի։ Մամյա, դուր գրկեմ։ Աչքդ լույս լինի։ Բախտավոր մեծանա, Սաթո ջան։ Սատենիկ, Շնորհակալ եմ։ Սերոջա, հորոմորով լինի։ Շնորհակալ եմ։ Հակոբ, Դե լավ։ էլի աղջիկա Հակոբ։ Աղջիկս որն է։ Երեխան երեխա է։ Սերոջ ջան, աչքդ լույս լինի։ Ասիկ, լավ։ Սատենիկ ջան, աչքդ լույս լինի։ Շնորհակալ եմ։ Աղջինա մեկ տեսեմ։ Ոյ ես ինչ լավն է։ Հորոմորով լինի, բախտավոր լինի։ Լիզա, աղջ Լիզա, տեսար։ Ինչ են անում։ Սերոջի հետ խոսել չի լինում։ Ասես մենք հետ մեղավոր։ Բա, ասի, աչքդ լույս նեղացավ։ Դե թող տղա բերեր։ Ես վերջինի վրա այդքան ասեցի։ Դրանը մեխակի յուղ կսեք։ Հա, Մի ակլոր մատաղարեք չլսեցի։ Դե թող հիմի գնամ։ դրանց տեղն է։ Մամ ջան, դուր գրկեմ։ Գնա հորդ մոտ։ Եկան։ Շարվեցին։ Աչքից լուսնեք։ Դու մեխակի յուղ կամ հենց չէ մատաղի փող դու ես կյանքում տեսած կամ ես ծերին ես դուրը ես ամտել դուրնել ես սրա Եղավ 4-ը։ Ոչինչ, Սերոջ ջան, սիրտդ լեմպա է, երեխան երեխա է, մյուսն էլ տղա կլինի։ Ինչ կա որ, պատահում է։ Ասում ես էլի։ Կարևորը առողջություն լինի, Սերոջ ջան։ Հա։ Սերոջ, արի։ Սերոջ։ Սերոջ ջան, ջուրը նոր ենք բերել, արի խմի, արի։ Զահրմար։ Արի, Սերոջ ջան։ Տո բանը մենակ ջրի մեջ չի, ես անտերները չորացան։ Էդ է բանը, թե չէ։ Երանյակ, կարծեմ այստեղ է։ Հասանք։ Սա է, Այստեղ։ հաջորդ դարպասը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարով եք եկել։ Բարև ձեզ։ Մեր բակում թերևս առաջին զգալի փոփոխությունը
Մարգարյանների ընտանիքի գալը եղավ։ Նրանց գալուց հետո մենք, պատանիներս, կարծես սկսեցինք ավելի բարձր նպատակների ձգտել։ Թվում էր, թե առանձնապես ոչինչ չանելով, այնուամենայնիվ նրանք իրենց ներկայությամբ մեր մեջ արթնացրին գեղեցիկի, լավի երազանքներ, ձգտումներ։ Մեծահասակներն էլ ընդունեցին նրանց հեղինակությունը։ Զաբել։ Լավ են հագնված։ Քաղաքավարի մարդիկ են երևում։ Դոկտոր կլինի այդ մարդը։ Չէ, ինչ ես ասում եք, ոնց որ քասիբել են։ Եղած չեղածը կապոցներով գիրք չի։ Նրանց կապոցների մեջ ես քնե։ Աղ, չի։ Ապրեք տղերք։ Կարդալ սիրում ես։ Այո, լավ գրքեր են։ Մենք շատ գրքեր ունենք։ Կարող ես գալ վերցնել։ Շնորհակալ եմ, ապրես։ No! Կարելի է։ Համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Համեցեք, նստեք։ Խնդրեմ։ Չէ, շնորհակալ եմ, դեղություն մի քաշեք։ Լավ է, լավ է։ Առաջ ստեղ լավ մարդիկ էին Ուրախ եմ։ ապրում։ Բա, շատ լավ մարդիկ։ Հիմիներով կլինեք։ Ուզում ենք իմանանք, մշտական եք եկել, թե ժամանակավոր։ Ինչ մարդիկ եք, ինչ փեշագիտեր եք, դե ինչքան չլինի հարևան ենք, բա չիմանանք, ներող կլեք։ Ասում են դու դոկտոր ես, ճիշտ է։ Լավ բանա դոկտորը, շատ լավ բանա։ Չէ, բժիշկ չեմ։ Կինս ուսուցչուհի է, իսկ տղաս աշխատում է չոնում։ Որտեղ։ Չոնում։ Բանդիտներ է որսում։ Լավ գործ է, շատ լավ գործ է։ Իսկ դու երիտասարդ մարդ ես, ինչ պաշտոնի ես։ Ես ինժեներ եմ։ Ինժեներ, մեծ գործի ես, շատ մեծ գործի ես, ապրես։ Բարի երեկո։ Արի։ Մեր Լիզան ասում է, այդ մարդը դոկտոր է։ Ատե Լիզան ինչ է, Լիզան շատ բան կասի։ Դոկտոր չի։ Մեր նոր հարևանը դարդոտ աշխարհտեցած մարդ է։ Խոսեցինք պատմեց, թե ճիշտը հասկացա, հեղափոխական է եղել։ Հա։ Այդ տղա բավոր հեղափոխական է եղել։ Բա ինչի են ես քոսոտ հայաթումը տուն տվել, հա։ Դե մարդկանց օրենքն էլ է դա, որ ժողովրդի մեջ չլեն, նրանց դարդը իմանան, աղոս։ Դու են ասա։ Հարցրել ես նրա։ Այդ միսել գիրքը, որ տուն բերեց, կարդացել է։ Հա, հարցրել եմ, ասես ժամանակ չի ունեցել։ Տեսա՞ր։ Հեղափոխությամբ զբաղված եղել։ Այդպես ասած չի լինի։
Դրանց մեջ գիտես ինչ կրթված մարդիկ կան, ոնց կարող է կարդացած չլինի։ Չէ, երևում է լավ չես լսել, չէ։ Կարդացած են, ուսումնական են, հետները որ խոսես, ամեն բան երևում է։ Սա հեչ, դու են ասա, հիմա ինչ է անում։ Հա, հիմա ինչ է անում։ Հիմա ինժեներ է։ Ոնց։ Ջուր է տալի։ Քաղաքին էլ է ջուր տալու, տներում էլ ջուր կլինի։ Մեր տներում։ Հա։ Այդ մամիկո, ինչ ես բերանդ բացարել կանգնել։ Բան ու գործ չունես։ Հա։ Ինչ ասելս արել եմ, այ հերել ինչ ես ուզում որ անեմ։ Ինչ պիտի ուզեմ։ Ասացի են երկու տախտակներ ռանդի։ Արել ես։ Դե գնա տեսնեմ։ Ես թելևեք ալու լավ կապի։ Եղավ տղա ջան։ Լավ, լավ։ Դե ախպեր ջան բարով այն։ Շատ շնորհակալ։ Վերցրինք։ Վերցրինք։ Զգուշ։ Կամաց, ամիր։ Լեսկո։ Մի բրդի կամաց։ Լեսկո։ Ցած։ Կամաց, հանգ։ Ցած։ Ուրախությունով լինի, ախպեր ջան։ Հայ, հայ։ Մի երկու շկաֆ էլ որ տանեն, այս դարպասալերիվ փուլ կգայ կտեսնես։ Լավ, դիզա ջան, շիտ լետ պայի։ Հանավաներ են կամեն շել կլիդի։ Օրերը թրջում են արագ։ Վայ, շա, ինչ լավա որ արամայսի հետս, լավա։ Օրերը թրջում են արագ։ Օրերը կրակ, պուրպուր։ Ուզում ես բռնեմ հոգիտ այսօրվա ու ծանր երկաթե մի դիսկի նման նետեմ։ Ուր նետեմ։ Ուր։ Դեպի կյանքը, գալիք, պուրպուր։ Շինվում է աշխարհը հիմա։ Շինում են փողոց առ փողոց, մոսկովցի բանվոր մի Իվան, մի Չինգֆու, մի Հանս, մի Պողոս։ Բարեզես։ Հարևան, շատ կներես, հարցնեմ, չէ։ Հարևան, են ոսկիները, որ ժողովրդից հավաքեցին, դրա միտքը ինչ էր, չհասկացանք։ Ասեմ, այդ ոսկիները հավաքել են բուրժույներից, որոնք ժողովրդին թալանելով էին հարստացել։ Հա։ Դե որ այդպես է, թող հիմա էլի վերադարձնեն ժողովրդին։ Լավ ասեց, թող մի բրասլետ ու մի ականջող էլ իմ կնգան տան։ Ինչ ես ասում այն։ Իշտա այդ կացա, գա փոչա։ Ինչի։ Ախր, այդ ոսկիները որ ժողովրդից հավաքել էին, արտասահմանից մեքենաներ բերել տվին, մասնակիցներ հրավիրեցին։ Հիմա ինչ ոսկի զարդեր կրելու ժամանակ է։ Այ երբ կյանքը կլավանա, այն ժամանակ էլ հրավիրեն ձեր կանանց ու կասեն. Դե հիմա ամեն մեկը ընտրեք ձեր ուզած ոսկե զարդը։ Ասեցի, եկե Մարգարյան, այդ ամեն ինչը հեչ է։ Այս մեր բակը երբ են կարգի բերելու, հա։ Այլի, ջուր որ չկա շատ են դեղում։ Կլինի արևան ամեն ինչի ժամանակին, կլինի։ Զաբել տոտա։ Ինչ է եղել այդ տղա։ Սանտուրը։ Ես ինչի՞ Զաբել տոտա։ Ինչ է կապ Սանտուրը։ Վայ, Սանտուր ջան։ Վայ, բալա ջան։ Եկած ճամփիդ մեռնեմ։ Սանտուր ջան։ Այլի, Սանտուրը զատվել է։ Բալա ջան, Սանտուր ջան, եկած ճամփիդ մեռնեմ։ Լավ։ Բարև հարևաններ։ Ահա եւ ես։ Արով տղա, ո՞նց է։ Էս ինչ է, սխոտկա եք անում։ Ներեցեք, ուզում է ասել միտինգ, ինչ կարիք կա։ Հիմա գործելու ժամանակն է։ Համաշխարհային կապիտալի բանը բուրդ է, նշանակում է պետք է արագացնել համաշխարհային հեղափոխությունը։ Սրանից երիտասարդ է երևում։ Չէ, ափսոս է տղան։ Դուք նոր մարդ եք, հարգելիս։ Եվ չգիտեք, որ իմ հայրը սոցիալական անարդարության զոհ էր։ Ես գնացի նրա ճանապարհով, բայց մեր հասարակարգը օգնության ձեռք մեկնեց ինձ։ Ես վերադաստիարակվեցի ուղղիչ աշխատանքային ճամբարներում եւ այժմ պիտի իմ դասակարգի հետ կառուցեմ նոր կյանք։ Նոր կյանք։ Չեմ հասկանում, խելքի այգե։ Գնանք մեր, սոված եմ։
Ինչ հանցանք էր գործել երիտասարդը։ Ես իմ Սանտուր ջան, ախր ինչ պիտի հակնես։ Մեր Էս մեկը վրետ կլինի։ Նոր եմ առել։ Նայիր տես, կհավանես։ սոված է մեր։ Վայ քորանամ ես, Սանտուր ջան, հիմա բերեմ։ Անիչկա ջան, մի 5 հատ էլ ձրուր խնդրում եմ, Սանտուրս սովածա, պատկս ես քանի օր կբերեմ կտամ։ Էս 2, էս 4, էս էլ 5, Զաբել ջան, էս էլ եղավ 15։ Հա, մի մտածի կբերեմ։ Շորերդ կարճացած։ Լավ, մեր։ Դրանք ինձ իսկի պետք էլ չեն։ Հենց վաղը սրտիս ուզածը կառնամ։ Չեմ հասկանում, էդ ինչով ես առնում։ Ինչը։ Էն էլի, որ ասում ես, սրտիտ ուզածը։ Կառնը մեր ջան, քո բանը չի։ Դու են ասա։ Բալկոնում կանգնած նարևատներ։ Ասենք արևահատներ, ինչ ես հարցնում։ Մտքումդ ինչ կա Սանտուր ջան։ Բա եկել ես, մի գործի չանցնես, մի ոտի չկանգնես բալա։ Էս հայատի տղերքը ամենք միտեղ տեղավորվել, մի գործ են անում։ Դու միցես պակաս։ Բա ես մեղքը չեմ Սանտուր ջան։ Ինչքան գամ կանգնեմ այդ անտեր ջահերի առաջ, քեզ նայեմ ու այդից կարոտս առնեմ։ Հրշացրում էր, էլի սկսեցիր։ Հերդել էր էդ ինձ ասում։ Այդպես ասելով է գնաց։ Լավ էլի, չթողիր հացս հալալուտեմ։ Ախր ինչի ես բարկանում Սանտուր ջան։ Բալա ջան։ Բա ես քո վատն եմ ուզում։ Ասում եմ եկել ես։ Մի գործի անցնես։ Հիմա այնքան գործ կա Սանտուր ջան։ Մենակ ուզես։ Են մորուքնով էր։ Արծու փորձրանում ոնց որ Քրիստոսը լիներ։ Էդ ոնց ես խոսում Սանտուր։ Մորոքը որն է։ Գիտես ինչ պատվավոր մարդ է։ Ասում են մեր քաղաքին ջրի նորգից պիտի քաշի։ Բա Սանտուր ջան։ Ու բոլոր տներին ջուր կհասնի։ Հա, նայիր։ Լիզայի Աշոտը ուրեմն արտիստ է դարձել։ Մերն էլ ես մի փքված աման գալիս, ոնց որ հնդու հավ լինի։ Քեզ լավ կպահես։ Ախր լավ էլի այմա, մեզ քան շոր ինչի համար ես դնում։ Ոչինչ։ Աշոտ։ Հա, մամ։ Մոռացար է։ Զգուշ կլնես Աշոտ ջան։ Լավ էլի այմամ, հո առաջի անգամը չի։ Չմրսես, քեզ լավ կպահես, նամակ կգրես, ամեն օր նամակ կգրես։ Գնում ես Աշոտ ջան։ Աշոտ ջան։ Այսօր ես գնում։ Գաստրոլների։ Դես է։ Հա, հեսա ես էլ սաղ թողնում եմ գնամ սովորելու։ Բժիշկ եմ ուզում դառնալ։ Ինչ կասես, հա։ Դե դու պիտի որոշես, թե չէ ես ինչ ասեմ, ինչ իմանամ։ Հիմի ով չի ուզում սովորի որ։ Դե գիտես էլի մամիկոն աշխարհը փոխվել է։ Ես էլ օրս էդ եմ ասում, է։ Ուրիշին խրատներ ես տալի, դու սովորեիր էլի։ Ասելը դի չէ, մամիկոնը պակաս փեշակոնի ձեռին, հա։ Ինչի։ Արտիստը վատ բան է։ Այ, էդ ասա էլի, էդ ասա Արմո ջան։ Երբ ուզես քո կողմից եմ։ Գնաս բարով։ Դե լավ, հաջողություն։ Հաջողություն։
Գնա Աշոտ ջան, Շուշանաս բալես, գնա։ Աշոտը արտիստ է։ Ասում եմ հիմի լավ փող կաշխատի։ Հակոբին էլ լսել եմ, շիֆաներ կայեք զակաս տվել։ Լավ են կարել։ Այդ քուբանը չի կաշխատի, չի աշխատի, դու են ասա այդ օջախը տնչես այդտեղ վառել։ Սաղ ծուխը տունս ա լցվում։ Լավ եմ արել։ Սրանից հետո միշտ էստեղ եմ վառելու, հա։ Բա որ ես էլ են սաղ կեղտոտ ջրերը լցնեմ քու լվացքիդ մեջ։ Գալատ կանես։ Գալաթը դու կանես։ Այս հայաթավորին վառել ես, վառել ես։ Սանթուրը որ իմանա։ Ված ենք, իմացար։ Այս ամբողջը քու չարությունից է որ։ Ասելիք ինչ է։ Աստծո պատիժ։ Աղջիցենդ կտրի։ Ձենդ։ Անհաշտ պայքար հասարակության հանգիստը խանգարողների դեմ։ Կարևորը համերաշխության գաղափարն է եւ ոչ թե քո մասնավոր լվացքը։ Ես ինչո իդրի լվացքի գլխին այդ տղա։ Տղան ճամփա գնաց։ Փոխանակ մի բարի խոսք ասեիք, մի լավ բան։ Լաչարձեններդ գցել է գլուխներդ։ Կյանքումդ լվացք արածկաց որ այսօր գցիր։ Ինչ անենք։ Հարևաններ ենք, մեկ էպտի կռիվան ենք, սիրտերը սովանա։ Վայ։ Որտի ես։ Աղջի, դե բռների։ Լաչարձեններդ կտրեք։ Հիմա էլ մորոդ հետ ես կրվում, հա? Պարապես։ Բամարտությունդ կանանց հետ կրվելիս է բռնում։ Դե տղամարդը դու ես։ Ես ինչ քո դեմ։ Սանթուր։ Քշելու եմ։ Արամայիս։ Ինչ կա։ Գնանք։ Բան եմ ասում։ Սպասիր։ Մի վռազի։ Գնանք։ Կաց։ Քանի անգամ եմ ասել արևհատի ձեռք քաշի։ Ձեռքս թող։ Սատկացնեմ։ Քեզ ասացի գնանք։ Ես իմ նասի արմո։ Ասում ես 75 մանեթ են ուզում։ Հող եմ ես դրանց գլուխը։ Թալան է ինչ է։ Հակոբ, լսում ես ինչ է ասում։ Ասում է թալան է։ Դե ինչ ես խոսում։ Բայց դարպասը այսպես պիտի թողնենք։ Փլվում է, քանդվում է, այդ Ճիշտ է ասում էլի։ Ճիշտ է ասում։ Չէ՞ տեսնում որ քարու քանդել ինում։ Ամոթ է, ամոթ։ Խիղճ ունեցեք։ Էլի սկսեցիք։ Եկեք խելքի տա։ Մի բան որոշեք։ Դարպասն ամերը, հայատն ամերը։ Ինչ կասես, Հակոբ։ Ճիշտ չի։ Ճիշտ ուզում եք իմանաք։ Այս դարբասի քանդվելը ձեր մեղքով է ձեր։ Յա։ Հա, այնքան շիֆաներ կհանեցիք հայատից, դարբասի հերացեցիք։ Այդ ինչ ես խոսում։ Ինչ։ Թե ուզում ես իմանալ, այս դարպասը քո սանթորի քացի տալուց է այսօր ընկել։ Գիշերները հարկազոր գալիս է։ Ճիշտ է ասում։ Թողնա մտածի ով ման երեխեք ունի։ Հա։ Ու ձենդ կտրիր։ Հալա թող տղես գա աչքերդ պիտի հանեմ։ Ես ձեր խարևոլ։ Հա։ Տեղից վերկացողը Սանթուր հա Սանթուր, ինչ արել իմ տղեն ձեզ։ Շինարարները եկան։ Ասա պատը սարքեն։ Աղջի կարևորը քու պատն, հա։ Բարով ձեզ։ Բարև ձեզ։ Դարպասը սարքելու է։ Բա ոնց։ Դարպասել սարքեն Հակոբ ջան, պատնել, հայատել ռեմոնտ կանեն, բայց թե երբ, ինչ իմանաց։ Աչ բայ, աչ։ Այդ տղա, չնի թե քանդում եք մեր տները, հա։ Քանդում ենք որտեղ տեղավորենք։ Ոնց թե։ Ախր մրջունից շատ եք, մրջունից շատ եք։ Բայեղա, քանդում եք, էլ հերթը չի ասնելու մեզ։ Չեմ հասկանում։ Եգեվոջան էտ ասա։ Որեկարգին ռեմոնտ տարեք։ Այդ տղա, դարպասից բռած ամեն ինչ փլվում է։ Սրանցից բան դուրս չի գա, չէ։ Մենք ենք։ Աշոտ Սարգսյանը մեր տղեն է։ Լիզա, այդ ունից էլի նամակ ստացար։ Չիմանամ։
Լիզա, ներս արի։ Կարելի է։ Այո։ Ասա Լիզա ջան։ Մի խնդրանք ունեմ։ Համեցիր։ Նստիր։ Գիտես չէ, Աշոտս կոմանդիրովկա է։ Գործողման։ Գաստրոլների։ Ես էլ քանի նամակ է նրա անունով ստանում եմ ու ասում եմ կարող է շտապ բան լինի ու չիմանամ։ Ումից է ինչ։ Ուզում ես կարդամ։ Հա էլի, ախր վատ ձեռագրով է գրած, թե չեն այս տառերը ճանաչում եմ։ Բայց լավ բան չէ ուրիշի նամակ կարդալը։ Ուրիշը ո՞րն է։ Տղես չի։ Մորից ինչ գաղտնիք։ Չէ, Լիզա, սա հենց այն նամակն է, որ պետք չէ ուրիշները կարդան։ Երանյակ ջան, բա դու ուրիշ ես։ Կարդա, կարդա։ Իմ սիրելի Աշոտ, անսահման կարոտն ինձ ստիպեց նորից գրել քեզ։ Որտեղ ես, ինչ ես անում։ Հիշում ես արդյոք, որ երդվել ենք։ Քորանամ ես, ես իմ Աշոտինը չի։ Աշոտ Սարգսյան։ Հա։ Մեծ տղա է, իրավունք չունի նամակ ստանալու։ Հա, բան չունեմ, բայց գրում է հարսնացուն է։ Գրելը մեղք չի։ Թաքցրել է։ Երանյակ ջան, խնդրում եմ, այս նամակի մասին ոչ մեկին, ոչ մի խոսք։ Անհոգ եղիր, Լիզա։ Ծախ պայի։ Ծախ պայի ասում է։ Հասկացա։ Դե արա։ Դար։ Լավ։ Բարձրացրինք տղեր։ Վայչա։ Զգուշ քերքերս։ Արմո, ես ինչ եք բերել։ Չգիտեմ, մամիկոնին հարց։ Ինչա, լավ քար չի։ Սրանց խելքին ինչ կասես, Գևո։ Եսի մամիկոնին հարց։ Գիտեք ինչ աղբյուրի քար կլինի, լավ քարա չէ։ Ես քարը չի համար ես բերել այդ տղա։ Ինձ պետք է։ Ինչի։ Բերել եմ, որ ես Բաքվում իդից մի հիշատակ մնա։ Մարդու գլխին ինչ փորձանք ասես գալիս է։ Հետո։ Այդ տղա ինչ փորձանք պիտի գա։ Հadi խոսա։ Մարդու գլխին ինչ փորձանք ասես գալիս է, էլի, ով գիտի, գապոքերի։ Քարեր։ Քարեր Այո, Հայաստանի։ էլի սկսե։ Սարերնի վար հոսող քարեր։ Երկինքնի վեր խոսող քարեր։ Քարեր վանքի ու ոստանի։ Արե քելոք ճակատը փաշը։ Հա, ջուրն եկա։ Արի։ Հայկանուշ։ Ցանկացողները կարող են ցուցակագրվել ինձ մոտ։ Իջանք։ Ավասարարեք։ Արամայիս, ես որոշեցի, այս հատվածն եմ ուզում կարդալ։ Հա, լավ է։ Մենք գիտես ոգևորությամբ բարձր տրամադրությամբ, որ ձայնը դալիճին հասնի։ Կարդա։ Ստեպներից, անտառներից, քաղաքներից, հեռու մոտ, մենք մեր սիրտն ենք բերել նորից, հուսավառված ու կրակոտ, այստեղ հիմա կռիվ է, մահ ու աղջամուղջ անորոշ, մենք մեր սիրտն ենք պարզել հիմա, մահի հանդեպ կարմիր դրոշ, անողոք է երթայսեք, ինչպես կարմիր կարոտը մեր, կրակեցեք, կրակեցեք, խելագարված իմ ընկերներ։ Շատ լավ էր ուրեմն միայն թե խելագարված բարի վրա այդպես շեշտ մի լինի, որ չստացվի տարենային անկազմակերպ ամբող, եւ ավելի բարձր որ ձայնը դահլիճին հասնի։ Տես ես ոնց եմ կարդում Մայակովսկի։ Ապա նայ։ Բոլորդ պոետի սրտի թիթեռնիկին կողոտում եք կեղտոտ ու կեղտոտում միջինը։ Ամբողը զայրացած կբարձանա ոտքի, կգալարե ոտները բյուրոտանի ոչիլը։ Իսկ եթե ես այսօր չցանկանամ գցնել, եթե կոպիտ հոնիս ամպերությունը հատնի, ես կքրքջամ ուրախ ու կթքեմ դեմքին ձեր։ Ես անգին խոսքերի տրանժիր ու վատնիչ
Շատ լավ է Արամայիս, միայն աշխատիր ավելի թավ կրծքային ձայնով կարդալ։ Թավ կրծքային։ Հաշվի կառում։ Էլի քու ուտիլից կպար։ Ուտիլը հեչ բանա։ Աշխարհում ամեն ինչ փթում, վերջում ուտիլա դառնում։ Ասեմ խոսք օրինակ։ Այ կեվո, ախր խոսքս արհեստի մասին է։ Սրանեն են Ստեփաննա ոտի հանել, թե ինչ եք մասնավոր սեկտոր բացել հայատում։ Գնա սովորի թե։ Բարո։ Ասում եմ, էս արհեստանոցը, էս գործիքները, էս իմ փեշակը հունարն ու արհեստը, էս բոլորը քեզ ասում եմ, այդ տղա սովորի։ Մի կտոր հաց է, նեղննկած տեղը պետք կգա, ապահով կապրես։ Ճիշտ է։ Կոպելա թե չէ ու չէ։ Բժիշկ եմ դառնալու։ Մավիկոն, ասում ես դոկտոր, այդ այդ որ բոլորը դոկտոր դառնան, այն դուրգարություն հով անելու, բա ուտիլո հավաքելու, Եվո քյորի։ Պրոֆեսորի հետ խոսել եմ։ Ինքն էլ ասել է. Տղա ջան, զգայուն սիրտ ունեցողը պիտի բժիշկ դառնա։ Որ մարդու ցավը լավ հասկանա։ Իմ սիրտն էլ զգայուն սիրտ է։ Պրոֆեսոր չեմի։ Չես հավատում։ Այդ դե ջայլա խոսում է։ Եվ չես հետևում ոչ մի առոգանության։ Ինչի՞։ Առոգանությանը։ Այլապես հեղինակի խոսքը բոլորովին չի տարբերվի ուրիշի խոսքից։ Հապա դու կարդա Լիզա։ Աղջի։ Վայ թե կաթը կերասինքի վրա եմ թողել։ Հանգցրել ես տեղդ նստի։ Լավ։ Ծառը բարձրանում էր, անհոգ բարձրանում, եւ այդ աղմուկի վրա ժպտում ու զվարճանում։ Աղջի ոնց շնչավոր լինի։ Մտքումս ես էլ եմ այդպես կարդում, բայց բարձրաձայն ամաչում եմ։ Դերասան հոր չեմ, չէ։ Սատենիկը մտքում է դերասան։ Աստծո սիրուն։ Ստեսյուն հարևաններ։ Հաջողություն։ Ստեսյուն։ Գնաս բարով։ Ստեփան։ Ինչ է մայրիկ։ Զգույշ կլինես։ Մի անհանգստանա։ Ոչինչ չի պատահի ինձ։ Չմտածես։ Լուսաբեր։ Դուրդ գալիս է։ Ահա, շատ լավն է։ Աշոտը։ Բարև հայկանուշ որակ։ Վայ Աշոտ ջան, եկար։ Հա։ Մորդ աչքը լույս։ Ոնց կուրախանա։ Դե, բարև Աշոտ ջան։ Բարև։ Ոնց ես, ոնց ես։ Այ Լիզա Աշոտն է եկել։ Փոխվել է։ Բարև ձեզ։ Բարև Աշոտ։ Ոնց ես։ Լավ եկար։ Ուր էլ գնաս։ Տնից լավ տեղ չկա, հա։ Այդ ճիշտ է։ Աշոտ։ Աշոտ ջան։ Մամ։ Մամ, տես քեզ համար ինչ եմ բերել։ Հավանում ես։ Այ մա, հոբրոն չի պատահել։ Հա? Ինչ ես նեղացել։ Ուզում էի պատրեի։ Ձեփյուրից են։
Տես է։ Ես էլ կարծում էի, թե նամակ չի գրի։ Վախենում էի, որ մոռացած կլինի։ Հա, ինչ է պատահել։ Ինչ ես այդպես նայում։ Զեփյուրն ով է։ Զեփյուրը ինչ է պատահել։ Ինչ պատահի։ Գրել է հարսնացուտ է։ Գիտես ինչ աղջիկ է։ Գիտես ինչ պարուհի է։ Պարուհի։ Ուրեմն ամեն ինչ ճիշտ է։ Մեզ մենակ պարուհին էր պակաս։ Այ մեր ես ինչեր ես խոսում։ Ինչ որ լսում ես։ Ուզում ես խայտարակ անես։ Ամբողջ աշխարհով մեկ խայտարակ անես մեզ։ Լավ, վերջացրու։ Հանգստացի։ Ես շատ հանգիստ եմ։ Ես դու, ես էլ քու կնիկը։ Դրա ոտը ես տանը չտեսնեմ։ Աղջի Զաբելի մացար։ Ինչ։ Պարուհի ա տունս բերելու։ Պարուհի։ Հա։ Ինչ ես ասում աղջի։ Հա։ Հայկանուշ ջան, հարսս պարուհի ա լինելու։ Ուй։ Բա։ Ինչ։ Ես քեզ պարուհի ցույց կտամ։ Աղջի։ Տեսար ինչ օին դրեց այդ խեղճ կնգագլուխ հետ տղան։ Անպաղտ կնիկա խեղճել։ Իմացար Զաբել ջան, այս սա նամակները պարուհուց ա ստացել։ Հարսս պարուհի ա լինելու։ Պարուհի, հա։ Հա, պարուհի, հա։ Արքես պարուհի։ Այ մոմետ ինչ ես անում։ Այդ խոանամոտ նամակները գնացած հետևից։ Նրա ոտը այս տունը չի մտնի, չէ, աշոտ տղա։ Պարուհի մտնի իմ տունես, ոտը կջարդեմ, աշոտ, լսեցիր։ Հա, Առաշոտ ջանա։ Վերցրու։ Ես էլ կասիմերա, կերավ խեղճ տղի կյանքը ջադու야, ջադու։ Էդում ես ասում ջադու։ Տո ջադուն դու ես, դու։ Լսում եք ժողովուրդ, ես ջադու եմ, հա։ Այդ ինչ է պատահել։ Բադամերա, խեղճ երեխի կյանքը կերավ։ Խեղճ աշոտ։ Ռե։ Ընկեր Մարխրանը տանն է։ Այո, տանն է։ Գնանք։ Ու ձերքին ոսկե աղջիկ է լինի, չի դիմանա։ Ում ձերքին, տո քու ձերքին։ Հա, գետինը մտնես, առա է։ Եթե մարը Զեփյուրին ճանաչեր, այդպիսի բաներ չեր ասի։ Գիտեք ինչ աղջիկ է։ Մենք քեզ հավատում ենք աշոտ։ Բա հիմա ես ինչ անեմ։ Ախր ինչպես ամոզեմ մորս, խնդրում եմ մի խորհուրդ տվեք ինձ։ Եթե հավանում ես, գնա աղջկան բեր։ Մայրդ քո վատը չի ուզենա։ Զարդերը մամիկոնս է արել։ Ոսկի ձեռքեր ունի, ոսկի։ Լավն է, չէ՞։ Կարող ես ստանել։ Մամիկոն ջան, ապրես որդիս։ Շատ լավ, հայրիկ։ Այդ ինչ անեմ, այս տեսակ կարգին արհեստը թողել, ինստիտուտ է ուզում ընդունել, ինստիտուտ։ Եվ շատ էլ լավ է անում։ Սա չի նրա արածը։ Սա չի։ Հա։ Բա սա նախշ է։ Ասում ես իր արածն է, Հա, չէ։ մամիկոնիս արածն է, ինչ է դուրս չի Գիտես գալի։ ինչ նախշեր են անում։ Գիտես ինչ նախշեր են անում։ Ես ծաղիկներ, ծիծիկներ, ծառի ճյուղ, վրա նստած թռչնակներ, ինչեր են անում։ Բա սա նախշ է, բա սա նախշ է։ Սպասիր։ Ուզածը ծիտ է։ Բահարան։ Դե արքես ծիտ։ Այ, ծիվ։ Մարդը արվեստագետ է իսկական, տես ինչ նախշեր է արել։ Տես այ, քար է բերել։ Աղբյուր է սարքում։ Իսկ դու։ Ես ինչ։ Ծիտիկ։ Ծիծիկ։ Հոպ։ Յա։ Ծիտիկ։ Նախշերից է խոսում։ Ծիտիկ։ Թռ։ Մողոզիկ։ Ճիշտ է ասում, գիտես, հարկավոր չի։ Ոնց է։ Քեզ ծիտիկ է պետք, չէ։ Հա։ Տերևներ, ճյուղեր։ Գնա։ Հա։ Գնա։ Օր։ Պատվեր չի։ Ախր օրժիտի համար է։ Էս ինչ ասում ես։ Արքո տված փողը։ Ահա։ Ու գնա։ Հա։ Չեմ տալիս։ Ինձ եմ պահում։ Ինչ։ Լսեք է։ 40 տարի խալխի համար եմ շիֆաներ սարքել։ Հիմա այս մեկը ինձ համար եմ պահում, հասկացար։ Գնա, այմար, գնա։ Այմա դե ինչ արեցի։ Ձերը կրվի, վեր պակաս։ Ի, հասկանում ես ինչ ես անում։
Այսօր ես գնում, Սանթուր ջան։ Ի վախեցի։ Քո մտածածը չի։ Մի հատ գործ կա, վերջացնեմ գամ։ Սիրտս նեղվեց։ Ախր այդ ինչ գործ է, որ գիշերով ես գնում։ Լավ։ Արամայիս, եթե այն գիրքը վերջացրել ես, բեր որ տանեմ գրադարան հանձնեմ, լավ։ Բերեմ։ Գիտես Արևատ, ես էլ որոշել եմ զինվորական դպրոց գնալ։ Դու զինվորական, բանասիրական պիտի գնաս։ Դու պոետ ես։ Մեր բակի նշանակալի իրադարձություններից մեկն էլ Աշոտի անակնկալ ամուսնությունն էր։ Գուցե տպավորությունն այդպիսին էր հատկապես կլավիսինի շնորհիվ, որի ձայնն անգամ նորություն էր մեր բակի համար։ Երբ սայլից իջեցրին կլավիսինը, շատերը կարծում էին, թե դա կահույք է։ Տարակուսանքը փարատելու համար Զեփյուրը Աշոտի խնդրանքով հենց այստեղ բակի մեջ նստեց կլավիսինի առաջ ու նվագեց։ Բայց շատ լղարա, հա, Եվո։ Լղարա, բայց առողջ է Ես ասում, Եվո ջան։ Աշոտ ջան, շնորհավորում եմ։ Շնորհակալ։ Լիզա, շատ լավ եք նայել։ Իսկական, գար Ազաբել ջան։ Աղջի չեմ հասկանում, այսքան զարդեղեն որտեղ չունեն։ Այս կոզոտներին ոսկին ով տվել, հա։ Մարդու տղես գիշեր ցերեկ աշխատում են, ունեցածս մի մատանի եմ, բա։ Ոսկեղենը, սրանց մասին եք խոսում։ Ախր այս բոլորը ինչ է որ։ Աղջի մի տեսեք։ Իմ Զեփյուրն ինքն է ոսկի։ Ահա այս բոլոր զարդերը, տեսեք։ Ահա, տեսեք։ Այս ոսկեղենը, բայց տեսակ ոսկեղեն են տանիներին, ոնց չեն հավաքել։ Այս բոլոր զարդերը իմ Զեփյուրը իսկի ճկույթն էլ չարժեն։ Բա որ տեսնեք թե բեմում ինչպես է ապարում։ Արեքատը դու ես։ Այ դու սնդե քեզ մի աղջիկ է կանչում։ Ես եմ քեզ կանչել։ Չէիր սպասում։ Գնանք մի քիչ ման գանք, համ էլ բան ունեմ քեզ ասելու։ Լսիր ինչ ես ուզում ինձնից։ Քեզնից ոչ մի բան։ Ես ոչինչ չեմ ուզում լսել։ Սպասի, արևա։ Ինձ հանգիստ թող։ Մի վախեցիր։ Թող ինձ։ Լսի։ Թող։ Քեզ չեմ ուտի։ Թող։ Ինչ է պատահել։ Դու գնա լակոտ։ Արևատ։ Քեզ չասեցի թող։ Այդպես, հա։ Լակոտ։ Հիմա տեղը չի, որ Թող։ ես քո մռութը նախշեմ։ Թող Արամայիսին։ Հեռացի։
Մայր, ես քու։ Արամայի։ Արամայից հոչ խանգարեցի։ Քնիդ մեջ շարունակ խոսում էի դեմքում։ Ինչ է շատ է ցավում։ Ինձ էլ թվում էր, երազում եմ քեզ տեսնել։ Տղա ջան, ուրեմն քո սիրտը աջ կողմն է եղել։ Եվ իջև հիմա ոչ դու ես իմացել, ոչ էլ մենք։ Տեսակցությունն ավարտված է։ Հիվանդին հանգիստ է հարկավոր։ Հա, բժիշկ ջան, հա։ Բելա, մենք գնանք։ Շուտ լավացիր տղա ջան, քեզ բինտ բայրի։ Չնայած ես շատ արյուն կորցրեցի, բայց ողջ մնացի, որովհետև պարզվեց, որ իմ սիրտը աջ կողմումն է։ Էդ ինչի չհայտնեցիր, որ ես եմ քեզ խփել դանակով։ Վախեցար։ Թե խղճացիր, որ ինձ կդատեն։ Է թող դատեին։ Լավություն ես արել, հա։ Դու որ փախար, միայն մի բան անցավ մտքովս։ Ամիսներ, տարիներ, որ դու անցես կացնելու բանտերում։ Փիլիսոփայում ես, պոետ։ Ես արևատը չեմ, որ քեզ բրավո ասեմ։ Արևատին հանգիստ թող։ Դու նրան չես հասկանում։ Քեզ թվում է ամեն ինչ բռնության, կոպտության մեջ է։ Ինչ ուզես անես, ում ուզես խփես։ Գիտես դիտմամբ եմ խփել։ Էն էլ աղջկա պատճառով, ում ուզես խփես։ Դու ես կյանքում մարդ խփած կամ։ Չէ դու ասա։ Ինչի համար ես ինձ կանչել։ Ոչ չեմ կանչել, որ մեղա գամ։ Մի հայաթի տղեկ ենք։ Կարող ա ուզենալով եմ խփել։ Էլի եմ քեզ ասում, ես կյանքում մարդ խփած չկամ։ Չխփող մարդը մոտը դանակ չի պահի։ Սանտուր, գնանք, ակումբում ավելի հետաքրքիր է։ Զաբել տոտա։ Զաբել տոտա։ Էտովը։ Ինչ ես կանգնել մնացել։ Ներս արի։ Բա Զաբել տոտան տանը չի։ Շուկա է գնացել։ Հա։ Բան էիր ուզում։ Չէ։ Հա։ Մերս լամպի շուշա էր ուզում, բայց որ տանը չի, ես հետո կգամ։ Կաց։ Ներս արի։ Ինչ է, անպայման մորս տվածը պետք է լինի։ Հիմա կգտնեմ կտամ։
Չի պետք չի, ես հետո կգամ։ Ուր ես փախչում։ Մի վախեցի։ Չեմ ուտի։ Թող։ Չմոտենաս։ Վախենում ես։ Սպասի։ Աստղիկ։ Ես ոնց ես սիրունացել։ Թող։ Ես քեզ կառնեմ։ Պես, ես բոլորը քոնը կլնի, բոլորը, տես, մենակ թե ինձ ուզես, տես, դե, ասա, Քո գողացած ապրանքը, ինձ պետք չի, սրանք ինձ պետք չեն։ Ամեն ինչ կթողնեմ, ինչ ուզես կանեմ, ինձ կուզես, Էս ինչ բանա։ Յա։ Էս ինչի ես բացել։ Ինչ գործ ունես այդ քոսոտի հետ։ Այդ աղջիկը ամոթ չունի։ Մեր, էլ տենց բաներ չասես, չլսեմ։ Հենց այսօր կգնաս Սերոժից կուզես։ Վայ, ոնց թե այդ տղա, այդ հարբեցող աղջկան։ Մեր, մեր Սերոժն էլ այն օրը հարցնում է, ջրհեղ է եղել, թե պատերազմ։ Ես էլ ասում եմ, ես իմ, մենակ այն գիտեմ, որ շատ մարդ է փչանում, գալիս են, այս մեր դիքերում տներ են սարքում ու ապրում։ Հետո էլ ասում եք, որ մեր թաղում ոչինչ չի փոխվում։ Այդ տեսնում եք ջուրը գիշեր ցերեկ վազում է։ Վայ, լցվել է։ Տիկին Հայկանուշ, Հակոբը տանն է։ Հա, տանն է, ուր պիտի լինի։ Բարև ձեզ։ Համեցեք։ Այ այս ապրի ջուրը մեր բոլ է, այս երեխեքն էլ քարը տաշում են ապուրի համար։ Շատ էլ լավ են անում, ապրեն։ Լավ գործիք, ապրեք։ Իսկ Սանթուրն ինչու է մի կողմ քաշվել մենակ նստել, խռովել է։ Լավ չես անում։ Աշխատիր։ Այդ տեսնում ես մամիկոնին։ Եվ աշխատում է, եւ դեռ ուզում է սովորել։ Դու էլ աշխատիր։ Անգործ մի մնա։
Երեկոյան արի ինձ մոտ, խոսենք։ Այդ ռադիո չասեցի հայատու մի գորգորացեք, հա? Հակոբի հիվանդ բարկատա չեն թողնում, որ աչքի կպցնի։ Այդ հայրամ, արիստեղ, ինչ են դիմացել։ Այդ ճոխուտույն Պատից փոկեցինք։ Պատից փոկեցինք։ Դե կորե գնացեք իստեղ։ Դե գնացեք փողոցում խաղացեք շուտ։ Ձենները չլսեն։ Այս ծառը ոնց որ մարդ շնչավոր լինի։ Խեչը այնքան ուզում ապրել որ այդ քարերի արանքում էլ ամեն տարի կանաչում էր։ Ճյուղերը պոկում էին, արմատներին ուժեր տալիս, էլի կանաչում էր։ Եկեք ջրի կողքին էլ տնկենք թող ապրի։ Արի ստեղ Սանթուր ջան։ Արի մի փոս արա, այս ճյուղը տնկենք, թող իր հավար ապրի, հա հենց ստեղ։ Հիմա հո առաջապես չի։ Ջուրը բոլ տեղն էլ լավ տեղա։ Տնկենք թող ապրի զորանա։ Թող ապրի զորանա։ Լավ։ Շատ լավ։ Ուզում ես մեզ մոտ աշխատել։ Ձեր մոտ։ Ահա։ Բան ասացիր։ Ձեր մոտ ես ինչ պիտի անեմ։ Ուժով տղա ես։ Կօգնես քաղաքում կարգու կանոն հաստատել։ Դա բոլորիս գործն է։ Այդպես շարունակել չես կարող։ Հասուն տղամարդ ես։ Կյանքում քո տեղը գտիր, աշխատիր։ Գործ շատ կա։ Շինարարություն, գործարան։ Միայն ինքդ որոշիր, թե ինչ ես ուզում անել։ Հար։ Սրբի։ Նես կօգնես կարգու կանոն հաստատել։ Կարգու կանոն։ Դա բոլորիս գործն է։ Բայց ես Սխալները մարդու համար են։ Կարևորը շուտ զգալն է, որքան շուտ, այնքան լավ։ Աշոտես տունը որն է։ Աշոտի մերը ես եմ, ինչ կա։ Առեք ձեր ոսկիները։ Աղջի, Լիզա, այդ չեմ իմացել։ Էս ինչ բան է, տղա ջան։ Էս ինչ ոսկեղեն է։ Քեզ որտեղից։ Գողերը որ տարել էի Սանթուրը վրա հասավ, դրանց ջարդը տվեց ու հետ բերեցին։ Սանթուրս։ Բա ոնց չենք իմացել։ Ուրեմն այդքան ոսկեղեն է տարել են, ձեր դնել չես անում, հա։ Հայլի։ Այ ժողովուրդ։ Բա սա իսկական ոսկեղեն է։ Բա ինչ է։ Այս բոլորը իմ զեփյուրի ձերքի աշխատանքն է։ Ուй։ Աղջի։ Ժամանում ենք այսքան ոսկեղենը մարդկանց որտեղի։ Էս ջեստերի համար Սանթուրից ծեծել են։ Վայ կորանան ես։ Աղջի, լսեցի Սանթուրից ծեծել են։ Լսում եք Սանթուրին ծեծել են։ Սանթուր։ Սանթուր։ Սարը շորը դնեմ, աչքի տակը կապտելա։ Դու են ասա զեփյուրի ոսկիները բերին թե չէ։ Այ տղա։ Այդ ծեծն ուտելուց հետո է չեն բերե։ Բա դա ոսկի է, որ դրա համար կռիվ է սարել։ Սանթուր։ Ես ինչ է վիճակդ։ Ոչինչ աստղիկ։ Զեփյուրի ոսկիները բերին թե չէ։
Գնացինք։ Հայ Հայատավոր, այ ժողովուրդ, տղա եմ ունեցել, ասում եք ինձ տաչինի, բավոց եղավ, հայ տղա եմ ունեցել, տղա Բալաջան նամակ կգրես չմտածես աստղիկի մասին ես աստղիկին լավ կպահեմ Գևո Ինչա Ջերմա չափը դրել է հա Մի տուր տեսնեմ Չի էլ թողնում նայեմ Այ տղա 36 հա Ինչ տակություն այ Գևո մի երկու օր պարկ ես քեզ տակ պայես կանցնի կգնա խառնվել ես իրար երեխա հոթ լավ Լուսաբեր, շուտ արա, քեզ ասպասում Արի լուսաբեր ջան, արևիտ մատաղ ապրիս Շնորհակալ եմ լուսաբեր ջան Գնա նստի Ջահելի քո նման մի սիրունի սեր կապեցի բայց աղքատի չտվին մշակություն էի անում հետո ուտիլի գործը սկսեցի ուտիլը շատ պետքական գործ է իմացիր աշխարհում ամեն բան մաշում ուտիլ է դառնում մենակ երկինքն է որ չի մաշում որտեվ աննյութական է հավատայի մի էլ ես ուտիլ էի հավաքում
Վայ, տեսա։ Ինձ նման որ անտեր երեխա էր, թափարում էր փողոցում։ Ձերից բռնեցի, բերի տուն, էդ օրվան սկսեցինք միասին ապրել։ Հիմա որ Վասյաս պատերազմ չգա, շատ անարդար բան կլինի։ Չէ, կգա, անպայման կգա։ Սիրտս վկայում է, մեր տղաները բոլորն էլ կգան։ Արևհատն իր նամակներում շարունակ հարցնում էր, թե ռազմաճակատում բանաստեղծություններ գրում է։ Ռազմաճակատում։ Այնտեղ միակ բանը, որ գրել եմ, հորս եւ իրեն ուղված նամակներն են եղել։ Աչքիս առաջ ինձ սքանչելի մարդիկ զոհվեցին։ Ինչ տղաներ, որոնք այդպես էլ չհասցրեցին մի երգ գրել, մի կտավ վրձնել, առաջին սերը խոստովանել։ Նրանք հասցրեցին միայն զոհվել հանուն հայրենիքի։ Արամայիս։ Արևհատը չգիտի, որ ես որոշել եմ մնալ բանակում։ Այս տարիների ընթացքում ես հասկացա, որ ամենավեհ պոեզիան ժողովրդի հայրենիքի խաղաղությունը պահպանելն է։ Հարման, ուրա Հարման։ Արամայիս, բարով ես եկել, ես ասում եմ, չէ որ կգա։ Ասում եմ, թթվի հավատացեք, ասում եմ, չեն գա, տեսար ոնց եկա։ Վայ Արմո ջան, ուր ես, Արամայիս։ Արմո ջան, այդ տղա վերջ եք արել մի հատ, Ինչ տղա ես դարձել, ինչ տղա ես դարձել, այդ տղա բոյ է քաշ, Գաբո, հերետ ուրա, Գաբո, ուր ես, ինչ ես քնել, այդ տղա տղետ եկել, Գաբո։ Վայ Արմո ջան, վերադարձա տեսա, բալա ջան, ես քո ցավը տանեմ, ոյ նորն եմ քուչանին Արմո ջան,